Լավ, ինչքան եք պատրաստվում ես ստեղ պահեք։ Դա ես գիտեմ, որ այդտեղ մարդ կա։ Ցավում եմ, որ այսպես ստացվեց։ Դա դու սուս, օքեյ, լրի ուղակի։ Ինչի վաբշե որոշեցիր խառնվես։ Այդ դու ինձ հարցը ես եմ ցանկանում քեզ ուղղել։ Ինչու դու եւ ընկերդ առհասարակ չխառնվեցիք։ Մենք, որովհետեւ մենք անիմաստ կռիվներից աշխատում ենք խուսափենք։ Ես այդ գյադուն շատ լավ եմ ճանաչում, համ իրան, համ ընկերներին։ Իրանք ուղակի մարդ են մանգալիս, որ այդը կռիվ անեն։ Նրանք ձեր աչքի առջև նեղացրեցին ձեր ընկերուհուն։ Ստելային ու հավատա Ստելան նենց չի, որ շատան եղվեր։ Ալեքսանդր ներիր իհարկե։ Բայց դու նստած ես իր վախկոտի նման։ Ես եմ վախկոտ։ Այո, դու եւ ընկերդ։ Մենք վախկոտ չենք, օքեյ, մենք ուղակի տակարյուն չենք ու ընդհանրապես յուրաքանչյուր ադեկվատ մարդ պետք է կարողանա կոնֆլիկտային սիտուացիաներից խուսափի, դա շատ օքեյ է։ Ես միայն մի բան գիտեմ, ցանկացած սանձարձակություն կնոջ հանդեպ պիտի պատժվի։ Չէ, թույն պատժել ես, ապրես պալաչ։ Ա, ո՞նց ես, այս անգամ անցյալից ես թե ապագայից։ Բարի երեկո։ Դու ո՞վ ես։ Ես մի Պարզ ու հասարակ ռեժիսոր եմ, ով քյուրի մացաբար հայտնվեց սխալ տեղում շատ սխալ ժամանակ։ Հա, ռեժիսոր։ Ո՞ր է տերեկել։ Սահմի էր անունը։ Հա, վերջապես։ Դու ինչ կասես։ Ես ամենը ասել եմ արդեն։ Այդ անձնավորությունը անարգեց երիտասարդ օրիորդին։ Եվ ես հարկ համարեցի միջամտել։ Այսքան։ Եվ առհասարակ ես ձեզ ողջ ճշմարտությունը պատմել եմ։ Տակ։ Ինչ ճշմարտություն։ Հա, բայց չգիտեիր։ Սա առավոտից պնդում է, որ ինքը 200 տարեկան է ու անցյալից է եկել։ Հետո քուրը տեկավ, ինչ որ բաներ խոսացին, մի խոսքով իրար հետ գնացին։ Հիմա որտեղ է սահմին։ Շատ եմ խնդրում, ինձ ճիշտ հասկացեք, ուղղակի առավոտյան ամաչացից ես ճիշտն ասել, հիմա ստիպված եմ ճիշտն ասել ու այն ինչ պատմում եմ բացարձակ ճշմարտությունը։ Ուզում եք ասել մեկ-մեկ հիշողության կորուստ ամենում։ Պարբերաբար։ Բայց դա ագրեսիվ դրսևորումներ չունի։ Ես միշտ աշխատում եմ հետը լինել, իսկ երբ որ ես հետը չեմ եղբայրս ա հետը, դե որ իրավիճակը վերահսկի։ Այս անգամ ստիպված խառնվել է։ Բայց գիտեք, որ դուժողը բողոք ա ներկայացրել։ Ես պատրաստ եմ կոմպենսացնել եւ առողջական վնասները եւ հոգեբանական, եթե իհարկե այդպիսիք կան։ Փորձենք։ Եթե առավոտյան դեպքը եղած չլիներ, բաց չի թողնի։ Բայց երևում է, որ այդ տղեն հոգեբանական խնդիրներ ունի, հետևողական եղեք։ Ահա, լսել օրվա հերոսները։ Տակ, մի րոպե, արի ֆիքսենք, որ ես մեղավոր չեմ, օքեյ։ Անդ խոսենք, շնորհակալություն եւս մեկ անգամ։ Երկուստ էլ ստորագրեք այստեղ։ Թանակ, չի հասկացա։ Ներսում է թանակը, Միրան։ Հուսով եմ ձեզ էլ չեմ տեսնի։ Ես էլ հույս ունեմ։
Շնորհակալ եմ, հազար ներողություն ավելորդ անգամ անհանգստացնելու համար, առաջացեք։ Հաջողություն։ Մնաք բարյավ։ Տարօրինակ չի։ Ինչը։ Սերոփյան տեսով կա։ Կոֆե, կոնյակ, վիսկի։ Վիսկի։ Առանց սառույց։ Առանց սառույց։ Արագացրու։ Հիմա մի խոսի թող։ Սամի, սպասիր։ Միրան ճղայնացած անիմաստ։ Ես քեզ խնդրեցի մնալ տանը, ես քեզ խնդրեցի ոչինչ չանել, չէ՞։ Ես ատում եմ, երբ ստիպված եմ ստել, դու դա գիտես։ Իրավիճակը այլ էր։ Ես գիտեմ իրավիճակն ինչպիսին էր, բայց կարելի էր չէ չխառնվել, բարդեր այդքան։ Այո, բարդեր։ Բարդեր ինձ համար տեսնել, թե ինչպես են նսեմացնում կնոջ արժանապատվությունը։ Բարդեր։ Սամի, ես հասկանում եմ, որ ժամանակները փոխվել են, որ սա այլ աշխարհ է։ Սակայն ես չեմ կարողանում ընդունել, որ խեղաթուրվել են մարդկային ամենապարզ արժեքները։ Շատ ճիշտ ես։ Լրիվ ուրիշ աշխարհ է սա, ու բոլոր ինչ ես կարողանա փրկել։ Սա է ձեր ներկան, որտեղ բոլորը բոլորին հեգնում են։ Կանայք կիսամերկ մարմիններով նստած են գարաժրատներում ու փորձում են հավասարվել տղամարդկանց։ Տղամարդիկ, ովքեր վախենում են պաշտպանել կանանց արժանապատվությունը։ Եվ սա ձեզ դուր է գալիս։ Միրան վաղուց արդեն կանանց համար մենամարտեր չեն անում։ Վաղուց արդեն պատշգամբների տակ սերենատներ չեն երգում, գիտես։ Ու վաղուց արդեն սիրո համար չեն մեռնում։ Դու դա ախր չես հասկանում, ուզես թե չուզես, այո, դու լրիվ ուրիշ իրականության մեջ ես։ Գնացինք։ Դրա համար ես դու ուժեղ։ Դրա համար ես մենակ։ Քարերդ վերցրել եմ։ Գնանք տուն, որ հասցնենք քեզ քո արժանապատիվ իրականություն ուղարկենք։ Լավ, այսինքն, ոնց կարա մի Իրանը հայտնվի անցյալից։ Պարզ չբացատրեցի։ Ի։ Ինչ եթե հնարավոր է, ինչ որ ձեզ պարզ բացատրեր, Սամի։ Մի խորացի։ Հետ կուղարկենք, կմոռանանք։ Դրա համար էլ Իրանը սկան տարօրինակ պահում։ Իսկ կարողա մենք ենք տարօրինակ։ Ինչ ես խոսում, ոնց։ Տենց Ստելային աչքիդ առաջ նեղացրել են, ալարել ես, չէ՞, Վերկենաստեղիցդ վախկոտ։ Տակ, ստոպ։ Ես ոչ ալարել եմ, ոչ էլ առավել եւս վախկոտ եմ։ Ուղղակի իմ ինքնապաշտպանողական վնասը շատ լավ աշխատում է։ Դրանք տարբեր բաներ են։ Ես էլ եմ այդ ասում, տարբեր բաներ են, մեր սխալներին, մեր ստորություններին, վախերին, էգոիզմին։ Սուպերմոդայի կանոններ ենք տվել, խցկել ենք ինչ-որ սինդրոմների անունի տակ ու որոշել ենք, որ մենք ամեն ինչ ճիշտ ենք անում, չէ՞, Ալեք։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Խնդրեմ, շատ խնդրեմ, ձեզ խնդրեմ, Ալիկ։ Սա վարպետ Աբգարը փոխանցեց քեզ։ Ասաց դու գիտես ոնց վարվել։ Մեկ էլ ասաց, որ կարևոր նախապայման կա։ Դու պիտի իսկապես ցանկանաս վերադառնալ։ Ես իսկապես ցանկանում եմ։ Ես հասկանում եմ։ Սաղմի։ Ես իմ սխալ պահեցի, ասացի բաներ, որոնք գուցե քեզ խոցեցին։ Չէ, դու ճիշտ ես։ Վիկինգին ինչ-որ մեկը տեսել է, ինձ թվում է, ես իրան պետք։ Վիկինգ, Վիկ։ Ինչու ես լալիս։ Չգիտեմ։ Ներիր։
որ այսպես հայտնվեցի քո տան, քո կյանքում, ուցե բավականին մեծ անհանգստություն պատճառեցի քեզ։ Ընդհակառակ, ես ուրախ եի ծանոթանալ։ Ինձ կներեք, որ խանգարում եմ, բայց 3 րոպեից քեզ գիշերա։ Ստեսություն, ընդմիշտ։ Ստեսություն։ Երբ գալիս էի, այն ժամանակ էլ մի անգամից չստացվեց։ Քնեցի, առավոտյան հայտնվեցի այստեղ։ Չէ լուրջ անցյալից էր։ Դու ինչ ես այսքան տխուր։ Սիրահարվել ես։ Հա, չէ, այդ թույնա, որովհետև ստացվում է, որ ձեր մեջ մի քիչ տարիքային տարբերությունը շատ է, մոտ մի 200 տարի։ Իմ վրա է սրամտություններդ փորձելու։ Չէ, Սահմի, ուղղակի ուզում եմ մի քիչ տրամադրությունը բարձրանա։ Ապրես, օգնեցիր։ Ում պատմեմ, չի հավատա։ Բայց դու հասկանում ես, չէ՞, որ ինքը կարա ուղղակի դռնով դուրս գա ու մենք ամբողջ կյանքներս մտածենք, որ անցյալից ինչ-որ մեկը մեզ հյուր էր եկել։ Եթե նույնիսկ այդպես չի, կլինի ես դրան հավատամ, Ալինք։ Ինչ սենտիմենտալ ես դարձել։ Քնի։ Վիկիս այսօր տխուր էր։ Ալիք, քնի։ Լսի։ Սուս մնա։ Վայ։ Միատ լսի հետաքրքիր։ Վայ։ Կարաս ինչ-որ մի օր լսես, ես ինչ եմ ասում։ Կգնես Վիկիի մոտ քնելու։ Օքեյ։ Բայց դու լսես։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ինչ էլ ասեմ։ Hello, mama. It's getting cold on this island. I'm sad alone. I'm so sad on my own. The truth is, we were much too young. Now I'm looking for you, or anyone like you. We said goodbye with a smile on our faces. So sad on our own. The truth is. Բարի լույս. Բա դու ինչ ես դեռ այստեղ? Ես էլ չգիտեմ։ Արթնացա դեռ այստեղ։ Ուրեմն սխալ են արել։ Ոչ, ամեն ինչ ճիշտ եմ արել։ Արել եմ այնպես, ինչպես արել էի այն ժամանակ։ Այդ դեպքում ինչի՞ չստացվեց։ Սամի, ոնց որ ստացվել ա, ոչ մի տեղ չկա։ Բարև քեզ,
Չէիր ֆայմել գոնը դռնով դուրս գայր։ Մի րոպե։ Սրա մի բացատրություն պիտի լինի։ Ուրեմն չես ուզում գնալ։ Ոչ։ Ցանկություն ունեմ։ Ա, բայց ինչի։ Եթե մարդ ունես դարաշրջանն ա դուր գալիս, թող էստեղ էլ ապրի։ Իչացրու։ Վիկի։ Այդ մարդը գուցե իր կյանքն ա ունեցել, իր ժամանակաշրջանում ամուսնացել ա, չգիտեմ, երեխաներ ա ունեցել։ Մի խոսքով, իր ժամանակաշրջանը իր համար շատ կարևոր ա, որ ներկայում ոչ մի բան դրանից չփոխվի։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Այսինքն ինչքան ինքը մնաց էստեղ, այնքան իր ժամանակաշրջանում ամեն ինչ խառնվելու ա իրար։ Հասկացար։ Պրիմիտիվ օրինակով հիմա այնտեղ իր ժամանակաշրջանում մտածում են ինքը ուր ա ալիք։ Իսկապես։ Լսի, Սահմինա, անիմաստ խորանում ա։ Հետո դու կարաս մի երկու օր ավել մնաս, դրանից ոչ մի բան չի լինելու, համ էլ հավեսդ կհանես։ Ու ես քեզ հաստատ բան եմ ասում, երկու օր եթե ավել էստեղ մնաս, այնքան կզզվես, որ դու ինքդ կուզես այդ գնաս քո ժամանակն էր։ Ալիկ։ Լուրջա։ Ես հասկանում եմ, որ լուրջա։ Չես հասկանում։ Հասկանում եմ, Սահմի, բայց այստեղ մի բան կա, քանի ինքը անձնապես գիտակցված ցանկություն չունի հետ գնալու, մենք ոչ մի բան չենք կարող անենք։ Անիմաստ քննարկում ենք։ Դրա փոխարեն այսօր գիշերը նորից կփորձենք ինչ որ անում է իր։ Պետքա գնամ օֆիս, եթե այսօր էլ չգնամ, նախագիծը ձեռքիցս վերցնելու են։ Հա, դու հանգիստ գնա, ես Միրանի հետ կմնամ։ Ես հենց դրա համար էլ անհանգիստ եմ։ Դու չնեղվես։ Պետատեմ։ Գնացի։ Սամի, երեք մոռացա ասեմ, Միրանի ձեռքից հեռախոսս ընկելա ու կոտրվելա, հենց որ հասկանալիա, որ նորնա պետք։ Պետքա առ։ Սամի, ես հիմա շատ ծանր ֆինանսական վիճակում եմ, բայց այդ չի նշանակում, որ ինձ հեռախոս պետք չի։ Պետք է, որ գոնե այս խառը վիճակում կապով լինենք։ Ու քարտդ կտաս։ Հի Սամի։ Չէ։ Սամի, լավ։ Ալիկ։ Պլիզ։ Նա։ Տա։ Չես տալիս մի տուր։ Ես Rocket Line-ի սահմանաչափ ունեմ, ես կգնամ դրանով կգնեմ, բայց դու հետո գումարը ինձ հետ էստալու, որ դնեմ տեղը, օքեյ։ Ալիկ, մենակ հեռախոս անցած անգամվա պես չանես։ Ահա։ Ես հիացած եմ, Ալեքսանդր։ Երջանիկ եմ սերունդներիս համար։ Քո սերունդների։ Այո։ Երջանիկ եմ, որ նրանք կտեսնեն այս ամենը։ Միրան, իսկ դու քո ժամանակաշրջանում ամուսնացած ես, այսինքն ունես երեխաներ։ Ոչ, հայրս ցանկանում է ինձ ամուսնացնել Նունիկի հետ, սակայն ես չեմ ցանկանում ամուսնանալ։ Այդ ինչի՞։ Լավ աղջիկ չի՞։ Հրաշալի աղջիկ է։ Հրաշալի մարդ է, սակայն ես ցանկանում եմ ամուսնանալ սիրելով։ Վստահ եմ, այս աշխարհում բոլորը ամուսնանում են սիրելով։ Ոչ ոք ստիպված չի ամուսնանում, այդպես չէ։ Դե գիտես ոնց, դեպքերը շատ տարբեր են, գուցե ստիպում են, չգիտեմ, բայց որ ասեմ, բոլորը սիրելով են ամուսնանում, այդ չէ, սուտ կլինի։ Դե տենց հաճախ ա լինում, Միհրան։ Ինչ որ մեկի այդ երկար ժամանակ շփվում ես, հետո պարզվում է, որ այդ ընդհանրապես այն չէր, ինչ որ դու մտածում էիր։ Որովհետև մարդիկ անդադար ստում են, հասկանում ես, խաղում են, անկեղծ չեն կարճ ասած։ Թեկուզ մեկը Սահմին։ Սահմին ի՞նչ։ Նա մեկը կարում հետ Սահմին երկար ժամանակ շփվում էր, հետո պարզվեց, որ abuser-ը բնականաբար։ Ինչ է։ Abuser, շահագործող, բռնության ենթարկող։ Ինչպես թե բռնության։ Վայ, Միրան, նկատի չունեմ, որ խփվում էր, ուղղակի հոգեբանորեն ճնշում էր։ Ինձ համար բարդ է հասկանալ։ Միրան, վատ մարդ էր կարճ ասած։ Պարզ։ Հետո նենց հաստացվում, որ Սամին ոչ ոքի հետ չի ուզում շփվել, ընդհանրապես հարաբերություններ չի ուզում ավելի կոնկրետ։ Ու մենակ բացառապես աշխատում է։ Դե իհարկե դա էլ մի բան չէ։ Կնոջը ամբողջական լիարժեք ընտանիք է պետք։ Ինչի համար։ Ինչպես թե ինչի համար։ Ոչ, ես կողմ չեմ
ինչպես նույնիկին 16 տարեկանում ամուսնացնել, սակայն կնոջը ընտանիք պետք է։ Так, стоп. Այսինքն 16 տարեկանում։ Այո։ Հա, չնայած ձեր ժամանակների համար էլ մի բան էլ ուշա, չէ՞։ Ա, դա վաննն է, այն լավներ Մարոն դուրեկան նորեր 9 տարեկան նշանեցին Մարոին, տվին Չովան Կարոին, ոնց հիշեցի երթվում եմ։ Մարոնով է։ Ձեր մոտ հիմավոր թիվն է։ Մեզ մոտ 1848 թվականն է։ Չէ, Թումանյանը մի քիչ ավելի ուշ է ծնվել։ Այ որ վերադառնաս ձեր ժամանակներ, մի քիչ երկար ապրես, խորձերության շունն ու կատուն կկարդաս, թույն գործա։ Կարևոր ժողովներից հետո միշտ նստած եք իբր աշխատում եք։ Բայց մենք իրոք աշխատում ենք։ Հավատում եմ։ Մեր դեդլայնը երբ է։ Ինչ լավ է։ Որևէ մեկը գիտի դեդլայնը երբ է։ Մի շաբաթից հանձնում ենք նախագիծը, մենք ոչ մի բան չենք արել, ես ամեն օր հարցնում եմ, մենք նույն տեղում ենք։ Ախր էդ այդքան էլ հեշտ չի։ Մի շաբաթից ես նախագիծը չհանձնեցինք, ձեզ ուղարկելու եմ Ալբերտի թիմ։ Պետք չի հա սպառնալ։ Մենք հնարավոր ամեն ինչ անում ենք։ Ուրեմն անհնարինն արեք, Լիլիթ։ Անհաջողակներ, աշխատում եք։ Ինչ շատ ես մեզ սիրում, Ալբերտ, կամ մեր սենյակում ես ամբողջ օրը կամ շուրջը պտտվում ես։ Սիրում եմ ձեզ հետևել ինքնագնահատականս բարձրանում։ Այն շատ չբարձրան է։ Ինչի՞։ Շատ բարձրից ընկնելը ավելի ցավոտ է։ Դե հետևիցս մի ձգվի, որ չընկնես։ Ես իմ սուրճն է։ Իմ սուրճն է։ Պետք է թողնեի Միհրանը խեղդեր սրան։ Ձեզ դուր է գալիս էս վիճակը։ Բայց մենք ինչ անենք։ Ամեն մեկը ձեր բաժին գործն արեք ու կստացվի։ Ուե մի կեր։ Առանց դա ամբողջ օրը այստեղ ենք։ Օֆիս գալը դեռ գործ անել չի նշանակում։ Ամբողջ օրը այստեղ ենք։ Երևի լավն էլ է, սեր, գիտեք, որ գնայինք Ալբերտի թիմ։ Սկյուր։ Այս ինչ փայլող աչքեր են։ Անուն, ես մենք իրարից գաղտնիքներ ունենք, հա ոնց որ։ Պատմի շուտ արա։ Երեխեք, ինչ պատմեմ, ոչ մի պատմելու բան էլ չկա։ Ավելի լավ է եկեք գործանենք, որովհետև հեսա թարմուժերով գալու է նորից հիստերիա կապի։ Так, խնդրում եմ, մի անգամից չենք սկսում գորգորալ, օքեյ։ Դու գոնե հասկանում ես, որ երկու ժամում 800,000 ծախսել ես, Ալիկ։ Հա, հասկանում եմ, բայց ազնիվ խոսք հեռախոսներ մենակ իմը։ Հիմա որտեղ եք։ Հիմա արդեն տանն ենք, ես պետքա գնամ փիչինգի կարճամետրաժս ներկայացնեմ ֆինանսավորման։ Միրանի համար կարաս հանգիստ լինես, ասել եմ, որ փոշեկուլի հետ կռիվչանի, գազին մոտ չի գնալու, լուցկի չի վառելու, ու պլանշետը տվել եմ ձեռքը, որ զբաղվի մինչև։ Հետը մնա, ես կարողա ուշանամ։ Օքեյ։ Նայում ես, միանում է։ Նայում ես, բացվում է։ Բացվում է, ոչ թե միանում է։ Պետք է հիշել։ Չհասկացա։ Դու ով ես։ Հարկ չեմ համարում ձեզ որևէ տեղեկություն տալ, քանզի ինքս չգիտեմ ձեր ինքնությունը։ Կարծում եմ ճիշտ կլինի գակային ժամանակ, երբ տանտիրուհին տանը կլինի։ Այսինքն, այդ որ տանտիրուհին տունը չի, դու կարաս տեղ լինես։ Իսկ ես չեմ կարա, հա։ Ինձ ձեր մասին պատմել են։ Պատմել են։ Հետո՞ է պատմե։ Ես գիտեմ, որ ձեզ եւ Սահմիին այլևս ոչինչ չի կապում։ Էնպես որ խորհուրդ կտամ հեռանաք այստեղից։ Սյուզաննա ջան, ողջույն, ո՞նց ես։ Հազար ներողություն, եթե խանգարեցի, մի հարց ունեմ, եթե կարելի է։ Խաչատուր Աբովյանի արխիվները իրա թանգարանում են, չէ՞ պահվում։ Մեծամասամբ, հա, կոնկրետ քեզ ի՞նչ է հետաքրքրում։ Դե ընդհանուր, ավելի կոնկրետ երևի նամակագրությունները, ընկերների հետ իրա նամակները որտեղ են։ Դե նամակների մեծ մասը գրականության եւ արվեստի թանգարանում է։ Ինչով կարող եմ օգնել, Սահմի ջան։ Իսկ կլինի ես գամ, մի 20 րոպեից։ Լսեք, դա դադարեցրեք, այստեղ Սահմիի իրերն են։ Հա,
Տենում ես? Սա, սա ինչ է? Սա ինչ է? Նկար, ապեր, նկար, ար, վեկալ, նայ։ Ահա, տենում ես ինչ երջանիք ենք, եթե մեր մեջ ամեն ինչ վերջացած լիներ, ինք ես նկարները չեր պահի։ Արի, արի քեզ մի բան է ցուստամ։ Կարաս ինձ բացատրես, ինչ անում իմ շորերը իրա պահարանում։ Գուցե մոռացել ես նրանց գոյության մասին։ Լուրջ, լուրջ դու տենց ես մտածում։ Ամեն առավոտ ինքը ընդեղ փոխվում է ու չի նկատում, որ իմ շորերը ընդեղ է։ Չէ, ապեր, ինքը ամեն օր վերցնում է իմ շորերը, հոտ է քաշում, որ կարոտը սառնի։ Ասեմ ավելին, գրկում ու նոր է քնում, որովհետև սահմին իմն է, իմը։ Որքան ողորմելի է կնոջ մասին այդպես արտահայտվելը։ Ուրս սրև չեմ ջոգում է սովա։ Եթե ասես կոնկրետ ինչի համար եմ պետք նամակները, մի գուցե կարողանամ օգնել քեզ։ Գիտեմ, որ չի կարելի, ուղղակի Աբովյանից մի երկու նամակ եմ ուզում նայել, եթե իհարկե թույլ կտաս։ Լավ, բարի։ Օօ, դուք դեռ այստեղ եք։ Ինչ որ բան կխմեք, ջղաձգված եք։ Վերջին անգամ եմ զգուշացնում, հեռացիր։ Լսի, ապեր, ես չգիտեմ դու ինչ հույսով ես ստեղ, բայց մի բան ասեմ իմացի։ Ես կուզեմ կգնամ, կուզեմ կգամ, կուզեմ կգնամ կմնամ, հետո էլի կգամ։ Մեկա սահմին այնտեղ նստած, խելոք ինձ ասպասելու, պարզա։ Այսքան խոսեցիր, գետ մեկ անգամ չասեցիր, որ սիրում ես նրան։ Լսի, գետ, սիրում եմ, չեմ սիրում քեզ ինչ։ Մի բան ասեմ իմանաս, ես ոնց ասեմ, տենց էլ սահմին կան։ Կասեմ նստի, կնստի, կասեմ կանգնի, կանգնի, կասեմ պարկի, կպարկի, Սրանք են պահպանվել մի քանի տարիների նամակագրությունը, տարբեր մարդկանց հետ, Հայաստանում, Հայաստանից դուրս, այդպես։ Հասկացա, իսկ ես կարող եմ նայել։ Հա, իհարկե, միայն խնդրում եմ զգույշ։ Հա, անպայման։ Եթե ասես կոնկրետ ինչ ես փնտրում։ Չէ, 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 ոչ մի կոնկրետ բան, ուղղակի մի քանիսը կարդամ գնամ։ Լավ, դե ես էստեղ եմ։ Կարելի է։ Հա, իհարկե։ Մերսի։ Սիրելի Խաչատուր, երջանիկ եմ, որ հերթական նամակս գրում եմ արդեն Ալեքսանդրապոլից։ Ես վերադարձել եմ, ցավոք քո վերջին նամակը Պոլսում ես չեմ ստանա, թեև խնդրել եմ ընկերոջս Պետերին, որ ստանալուն պես ուղարկի Ալեքսանդրապոլ։ Ինչպես է առողջական վիճակդ։ Իմացա, որ նորից գնացել ես տպխիս։ Հնարավոր չի։ Գիտեմ, որ պետք է հարցնես հորս մասին։ Ոչինչ չի փոխվել, սիրելի ինքեր։ Որս միակ նպատակն ինձ ամուսնացած տեսնելն է, և նա անկեղծորեն հավատում է, որ սերը դրա համար բոլորովին անհրաժեշտություն չէ։ Իսկ ես հավատում եմ քեզ, հավատում եմ Շեքսպիրին, Մոլիերին, ես հավատում եմ բոլոր նրանց, ում վիճակվել է կյանքում սիրել, և երազում եմ սիրո մասին,
Եվ եթե հիմա ենթարկվեմ հորս, ինչը վաղ թե ուշ անխուսափելի է, գուցե էլ երբեք չճանաչեմ սերը։ Ջան, դասարան պիտի գա էքսկուրսիայի։ Հա, ես ավարտեցի։ Իսկ մի բան էլ հարցնեմ, էլի։ Այս նամակը, ով որ գրել է, Միրան Ժամագործյան։ Ովը։ Սա ըստ նամակագրության ընկեր է, մի քանի նամակներ կան Ֆրանսիայից, Պոլսից, սա կարծեմ Ալեքսանդրապոլից է, Գյումրիից։ Բայց ինչի համար ես հենց սա առանձնացրել։ Չեմ առանձնացրել, ուղղակի շատ հետաքրքիր նամակ այն միջայլոց։ Իսկ մի բան էլ հարցնեմ, էլ։ Հա, իհարկե։ Այդ նամակները, որ ասում ես, Փարիզից, Ալեքսանդրապոլից ու ներողություն, հազար ներողություն, հազար ներողություն, Ալեք, զանգեմ։ Ես քեզ խորհուրդ եմ տալիս, շատ շուտ գաս տուն։ Ինչ է եղել։ Սամի, շուտ արի։ Օքեյ, եկա։ Ավելի լավ հաջորդ անգամ կգամ, մնացած նամակներն էլ գնայեմ, շատ շատ շնորհակալ եմ։ Մեկ անգամ էլ քեզ թույլ տաս անհարգալից խոսել Սահմիի հասցեին, ավելի վատ կլինի։ Այսինքն ավելի վատ կլինի։ Աշոտ հերիքա։ Դու էլ ախպեր ես կոչվում, այսով ինչ անում ես տան մեջ։ Բայց քեզ ինչ։ Լեզուս ռետ տուզիկ։ Մեկը լինի հարցնի, դու ոչ ինչ ես եկել։ Այդ մենակի իմ ու Սահմիի գործն է պարզա։ Բայց եթե իմացել եմ սրա ու քրոջդ մեջ մի բան կա, չհամարձակվես կասկածել Սահմիի բարոյականությանը։ Ինչ է սոնելու է։ Նա ցարֆետ կա բեր։ Ալիկ, ինչ ա եղել։ Օհ։ Չհասկացա։ Ախ, կյանքս։ Էս ինչ ա եղել։ Աշոտ, ինչ ա եղել։ Նորմալ է։ Էս ով ա արել։ Ով պիտի արած լինի սա։ Չհասկացա։ Միրան։ Մի հատ ինձ լսի։ Սուս մնա դու։ Ախ, էս ոնց ացավ։ Սենց բան են անում։ Սահմի, այս մարդը արժանի չէ քո հոգատարության։ Միրան, իսկ քեզ ինչ ա թվում, որ դու բոլորից ամեն ինչ լավ գիտես։ Ու եթե որևէ մեկը հետդ համակարծիք չի կարելի խփել, ծեծել, կռվել ենքան որ տեսակետդ առաջ տանես, չի կարելի այսքան նեղ մտածել։ Այստեղ հարցը տեսակետը չէ։ Հարցը այն է։ Քեզ կարող են շատերը դուրս չգան։ Հերիքա բոլորին վերևից նայես, Միհրան։ Սենց չի կարելի։ Կյանքս ուրեմն էս ինչ բացատրում, խնդրում եմ, մի հատ սառը բան բեր հանկարծ չունի, էլի։ Ես ամբերեմ։ Ահ։ Սամի, սպասի։ Սամի։ Սահմի, ի՞նչ է սառնանը, միշտ դատարկ, մի հատ քառույցն ի՞նչ ավելի չունենք, սա կլինի։ Մի հատ կլսես։ Ալիք, հետո գրասեմ։ Սահմի, հանգստացի մի հատ, ի՞նչ ես իրար քառնվել։ Աշոտի վիճակը տեսար դու։ Հա, տեսա, քիչ էր մնում ուշաթափի, իսկ Միրանը ընդամենը մի անգամ բերնին էր հասցրել, դրանից ոչ մեկ չի մեռնում։ Ընդամենը մի հատ բերնին էր հասցրել, դա նորմալ է, ալիք, քո կարծիքով։ Աշոտը իրան անտանելի ապահում, չէ՞։ Անասունի պես է իրան ապահում, ու ինձ թվում է այդ պահվածքը քեզ ահավոր լավ ճանոթ է։ Դրան տեսար էլի խառնվեցին իրար։ Իսկ Միրանը քեզ ընդամենը պաշտպանում էր։ Միրանը որտեղ է։ Ինչ իմանամ ուր է այդ ռետրոդ։ Հետո դու ես առուց պտի բերեիր, ուր է սառուցը։ Սառուցը ուր է։ Ցավերը տանցան Աշոտ, էլ ոչ մի տեղը չի ցավում։ Ես գնամ տեսնեմ Միրան Նուրա։ Հա, հա, դու գնաթես Միրան Նուրա։ Այդ ո՞վ էր այդ ասպետը։ Ինչ ես եկել։ Ինչ։ Ասում եմ, ինչ ես եկել իմ տուն Աշոտ։
Ակոտու մռացել որ իրար հետ ենք ընտրել, իրար հետ ենք վերանորոգել։ Ճիշտ է, իրար հետ ընտրել ենք, ես վճարել եմ, բանվորներին կանչել ես, ես վճարել եմ, վերանորոգել ենք, ես վճարել եմ։ Բայց ինչ մելաշնիկ աղջիկ դուս եկար։ Ինչ ես եկել Աշոտ։ Նստի։ Նստի, ասում եմ։ Հիմա կասես ով էր այդ ասպետըդ։ Եսա գտա, ես էլ ընգած ես եմ մանգալիս, ասում եմ կարող այն սև գոտիս էլ աստեղ։ Իրերի թամար ես եկել։ Չէ դե, կյանքս ես իրերը ուղակի պատրվակի էին, ես կարոտել եմ քեզ։ Արի մոտս։ Հենց ես որ կարոտեցիր։ Չէ, գնացածս առաջին օրվանից։ Բա ինչի մինչև հիմա չէ իր գալիս։ Դե լավ, ասա որ դու էլ ինձ ես կարոտել։ Մի արա, ինչ ես եկել Աշոտ։ Սահմի, ես գիտեմ, որ դու միշտ իմ կողքին ես, երբ որ ես ինչ-որ փորձանքների մեջ եմ։ Փողապետք։ Մի քիչ։ 10,000 Կուզեի ասել դրամ, բայց դոլար։ Ձեռս առնու՞մ։ Խաղում ես էլի։ Վերջի անգամն է։ Խոստանում եմ քեզ, վերջի անգամն է։ Լուրջան ասում։ Ռադեղի։ Երթվում եմ։ Ռադեղի։ Խնդրում եմ մի րոպե ուղղակի լսեք։ Ռադեղի։ Սահմի։ Ռադեղի։ Սահմի, սպասիր։ Սպասի մի րոպե, վայ։ Ուրա մինչև այս ժամը։ Այդ հեռախոսն ինչի չի վերցրել հետը։ Ինքը մեր պես կախված չի այդ անտեր հեռախոսից։ Զանգի Մանեին դրա փող։ Մանեն վաղուց զանգած կլիներ, եթե ինքը տուն գնացած լիներ, ալիք։ Օքեյ, ինչքան ես թափառենք։ Չգիտեմ, բայց չի կարելի մենակ թողնել, հիմա փոքր երեխու պես է։ Ոստիկանություն զանգի։ Հա, երրորդ անգամ տանեմ ոստիկանություն, առանց անձնագիր բաց կթողեն։ Ես չգիտեմ, մեզ մի քանի հոգի պետք են համենայն դեպս, մենակով չենք գտնի։ Օքեյ։ Իբր աշխատանքային ժամը քիչ էր, հիմա էլ այս ժամին ենք եկել ստեղ։ Որ ասում եմ կտծրած է։ Բայց կարող ավ լուրջ բան է եղել։ Եթե այս ժամին պիտի աշխատենք, ես վաղ օֆիս չեմ գալու։ Գալու ես։ Ընկերներ, ապրեք որեկակ, հիմա ուշադիր լսեք ինչ եմ ասում, լիլիտ, քեզ մի տղայի նկար եմ ուղարկում, մյուսներին ցույց տուր, իրան պետք է գտնել։ Ահա։ Հեսա։ Ես ֆիլտր ես դրել դեմքիդ։ Լիլիտ, մյուսը։ Բայց ինչի համար։ Կարող է քվեստա։ Քվեստա, շատ ապրես, նոր քվեստա, ուրեմն մեր կազմակերպությունը նորարարական մեթոդ է մշակել թիմ բիլդինգի համար, բոլորով փնտրում ենք մի հոգու։ Ընդհանրապես իմաստը չեմ տեսնում։ Իսկ կլինի հարցեր չտակ ու անեկեն ինչ ասում եմ, ընդամենը պետք է այս տղային գտնել, որտեղ որ իրան տեսնում եք, պահում եք ձեր կողքը, չեք թողնում ոչ մի տեղ գնա ու զանգում եք միանգամից ինձ, օքեյ, հասկացաք։ Հասկացաք։ Վայ, հասկացաք։ Հա։ Դե շարժվեք ու տարբերողություններով կշարժվեք։ Իրանց հետ ես աշխատում։ Հիմա հասկացար գործս ինչի ա տեղում դոփ։ Նույն բարի։
Բարի երեկո։ Կրակ ունես։ Կրակ։ Ստեղ էլ բախտը շբերեց։ Դուք լալիս եք։ Հիմա որ ասեմ հա, անիմաստ հարցեր ես տալու, որ ասեմ չէ, կստացվի, որ քեզ խաբում եմ։ Ես երբեք անիմաստ հարցեր չեմ տալիս։ Կներես, ես ուղղակի ուզում եի ինչ-որ մեկի հետ խոսել։ Հասկանում եմ։ Քույր, եղբայր, ընկեր, հարազատ, գուցե։ Գիտես, երբեմն անծանոթ մարդու հետ խոսելն ավելի հեշտ է։ Այո։ Ընկերս Փարիզում ասում էր, որ… Դու եղել ես Փարիզում։ Այո։ Այսինքն դու տեսել ես Էյֆելյան աշտարակը։ Դե Էյֆելը… Ներեցեք, չգիտեմ ինչի մասին եք խոսում։ Դու եղել ես Փարիզում ու չգիտես Էյֆելյան աշտարակը։ Այդ նույնն է, ոնց որ տղան աղջկան ասի, որ իրեն սիրում է, հետո ասի, թե չգիտի ինչ ասերը։ Ոնց որ ինձ ասեցին։ Ով։ Այն մարդում ես սիրում էի։ Երջանիկ եք, որ սիրում եք։ Լավ էլի, սերը մենակ անհարմարություն էր պատճառում, ուրիշ ոչինչ։ Լավ չէր առաջ։ Առաջ։ Հնում, որ հարսնու պեսան առաջին անգամ իրար երես հարսանիքի ժամանակ էին տեսնում, չոր հաշվարկ, ծնողներն ընտրում էին ամուսնացնում, հետո աղջիկները ստիպված իրենց երկրորդ կեսին չէին փնտրում։ Իսկ հիմա ամեն ինչ մեր վրա է մնացել, դե տղամարդիկ անինքնավստահենու վախկոտ, հենց հարսանիքից ամուսնությունից ես խոսում, սկսում են սարսափել։ Աղջիկներն էլ ստիպված ժամադրվում են, հանդիպում, ու գիտես միշտ չի, որ այդ ամուսնությամբ է վերջանում։ Գիտես հիմնականում ոնց է լինում։ Ոնց այսօր։ Քեզ ասում եմ, որ քո հետ շատ լուրջ խոսալու բան ունեմ։ Դու հագնում ես քո ամենասիրուն զգեստը, թարմացնում ես քո մանիկյուրը, որ ամուսնության մատանին մատից շատ սիրուն նստի։ Ու գիտես քեզ ինչ են ասում։ Ասում են, որ ուզում են քեզանից բաժանվել։ Ոխ, ես ինչ դժբախտ եմ, ես ինչ դժբախտ եմ ես։ Մագա, երկար եմ հետևիցդ վազելու։ Ես ինչ ես ան։ Ես ովա։ Չի զանգել Մանեն։ Չէ։ Ալիք ինչ անենք։ Չգիտեմ։ Բես ես կարողա գնացելը։ Ուր։ Եթե իրա ժամանակաշրջան, չգիտեմ, անեացելը։ Անցանոթ համարը։ Վերցրու կարողա գտելա ինչ-որ մեկը։ Հալո։ Հա, ես եմ։ Ոնց թե։ Որտեղ ա։ Օքեյ, շնորհակալ եմ։ Ինչ եղա։ Աստված, սահմիկ։